Ուկրաինական իշխանությունները մեղադրանք են ներկայացրել 7 անձի $100 միլիոն չափով կաշառք վերցնելու համար, գործով անցնում են էներգետիկ ոլորտը ներկայացնող բարձրաստիճան պաշտոնյաներ։ Ուկրաինայի կառավարությունը պաշտոնանկ է արել արդարադատության նախարար Գերման Գալուշչենկոին։ Ուկրաինայի հակակոռուպցիոն մարմիններն էլ պնդում են, որ Ուկրաինայի կառավարության նախկին եւ գործող մի քանի անդամներ, այդ թվում գործարար Թիմուր Մինդիչը, որին անվանում են Ուկրաինայի նախագահ Զելենսկու մտերիմ ընկերը, կապ ունեն ուկրաինական էներգետիկայում ատկատների մասշտաբային սխեմայի հետ։ Ուկրաինայում ստեղծված իրավիճակի եւ կոռուպցիոն սկանդալի մասին Օրագիր Նյուզը զրուցեց քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանի հետ, ով նշեց, որ սա այդքան էլ չի առնչվում հենց կառավարությանը։ Խնդիրը վերաբերում է միջին օղակի պաշտոնյաներին եւ հարցին, թե արդյոք Զելենսկին ներգրավված է կոռուպցիոն այս սկանդալում, քաղաքագետը բացասական պատասխան տվեց։ Հավանաբար չէ ունենա այսքան մեծ տարածում այս նորությունը, եթե Ռուսաստանի կողմից չուրջացվել եւ փորձ չարվել ընդհանուր Զելենսկուն ներառել այդ բացահայտումների մեջ, եթե ուշադրություն եք դարձնում ամերիկյան այդ կազմակերպության, որը այդ կոռուպցիոն սխեմաներ բացահայտել է ներկայացած զեկույցներին, ապա այնտեղ Զելենսկին ընդհանրապես չի հիշատակվում։ Հարցին էլ, թե ինչու հենց այս աշխարհաքաղաքական իրավիճակում փորձագետը պատասխանեց. Կարելի է ենթադրել, որ այստեղ կա որոշակի պահանջ Ուկրաինայից ավելի մեծ բեռ վրա վերցնելու կապված, թե մարդկանց քանակի հետ ընդամենը մեկ օր առաջ Financial Times-ը հրապարակել էր, թե Պոկրովսկը կորցնում է Ուկրաինան, որովհետև չի ցանկանում ավելի շատ մարդ այնտեղ նետել քաղաքը պահելու համար։ Որոշակի պահանջ կա Ուկրաինայից բեռի ավելի մեծ հատված վրա վերցնելու, ֆինանսական ծախսերի մասով պահանջներ կան Ուկրաինայից եւ ակնհայտ է, որ արևմուտքում ոչ բոլորն են այդպես խանդավառված, որ իրենց միջոցները Ուկրաինան օգտագործում է, իհարկե դա չի նշանակում, որ իրենք ցանկանում են Ուկրաինան օգնություն տրամադրել, բայց մյուս կողմից դժգոհում են, որ Ուկրաինան ըստ իրենց բավարար ծավալով ջանքեր չի ներդնում իրենց կողմից տրամադրված օգնությունը ավելի արդյունավետ ծախսելու համար եւ հենց դրա համար էլ նման հետազոտություններ են անում, հրապարակումներ են անում, որպեսզի Ուկրաինային մղեն մի փոքր ավելի շատ իր կողմից աշխատանք կատարել։ Քաղաքագետ Ստեփան Դանելյանն էլ Օրագիր Նյուզի հետ զրույցում նշեց, որ սա միգուցե կապված է նրա հետ, որ հաջորդ տարի թույլ չեն տա, որ Զելենսկին առաջադրվի ընտրություններում։ Ուկրաինայը միշտ եւ նաեւ Յանուկովիչի կառավարման շրջանում կոռուպցիա է եղել եւ հատկապես մեծ կոռուպցիա է սկսել բնականաբար պատերազմի ժամանակ, որտեղ հիմնական կառավարության գործողությունները ամբողջ աշխարհում պատերազմի ժամանակ են տեղի ունենում եւ հատկապես զենքի եւ բանակի մատակարարման գործով։ Քանի որ այստեղ ամերիկյան գումարներ կան մեծ քանակությամբ, դրա համար դաշտային հետախուզական ծառայությունն է դրանից զբաղվում, որտեղ ամերիկյան գումարներին է վերաբերվում։ Միլիարդների մասին է խոսքը գնում եւ բոլորի համար ակնհայտ է, որ այդ ամեն ինչը ընդհանրապես այսբերգի մի փոքր հատվածն է, մնացածը ձեռքերի տակ է։ Ինչի հենց հիմա այդ գործընթացը սկսվեց եւ ինչի հենց ամերիկյան դաշտային հետախուզական ծառայությունն է դրանով զբաղվում այս պահին։ Ուկրաինական որոշ լրատվամիջոցներում են տասակետը կա, որ Թրամփի հետ հանդիպման ժամանակ Զելենսկին Թրամփը խորհուրդ է տվել, որ եկող ընտրություններին ինքը իր տեխնոլոգիությունը չդնի։ Յանուկովիչը Զելենսկու մասին է խոսքը, որին Զելենսկին ասել է, որ դա ինքը չի որոշում, կուսակցությունն է որոշում եւ այլն։ Ու դրանից կարճ ժամանակ հետո այս գործընթացն է սկսվել, կոռուպցիոն բացահայտումները։ Սա քաղաքական մասով, որ Զելենսկին պետք է հաջորդ ընտրություններին իր տեխնոլոգիությունը չդնի եւ նաեւ գնա որոշակի զիջումների ռուսական կողմին տարածքի հարցով, որը Ամերիկայի Միացյալ Նահանգների տեսակետն է, որտեղ այլ տարբերակ չկա։ Շուտ տարածքներ զիջի, որ պատերազմը կանգ առնի, նաեւ հիմնական ռուսական պահանջները կատարվեն, ՆԱՏՕ-ի մտնել եւ այլն։